հանակը վեն համարվում է ժողովրդի անմիջական կամ արտահայտության ձևը ամբողջ աշխարհում քաղաքակիրթ աշխարհը նկատի ունեմ ոչ թե բարբարոս աշխարհը քաղաքակիրթ աշխարհում մարդիկ հանակվեի օրը ոչ թե ոստիկաններով են պատվում այլ հավաքվում են իրենց կամքը հանգիստ պայմաններում արտահայտելու համար այսօր բոլորը թե Երևանում թե մարզերում ակնհայտորեն բոլորը տեսան դիմակազերծ եղած ռեժիմի չարիքը կեղծիքը որը պատել է ամբողջ հանրապետությունը միայն արտաքին պատոյով է պատված մեր ներսում կա ուրիշ տեսակ այստեղ հավաքված հայերը ներկայացնում են Հայաստանի ուրիշ տեսակը ամբողջ օրվա ընթացքում սոցիալական ցանցերով ոչ միայն լրատվական միջոցները այլ հազարավոր քաղաքացիներ նկարահանել են ամբողջ ընկեղծիքները որը կատարվել են օրվա ընթացքում դեկտեմբերի 1-ին ամբողջ հանրապետությունը կտրված է Երևանի տրանսպորտային բլոկադայով մարզերից դուրս չէին տալիս որպեսի մարդիկ որոնք բողոքավոր հայ ժողովուրդ են հավաքվեն իմիգան այսօր մենք բոլորս ականատես եղանք որ գյուղերից բերվեցին լրացուցիչ ցուցակներով համայնք առ համայնք կեղծիքների համար խաված խեղճու կրակ հայերը որոնք քվյարկում էին քաղաքներում բոլոր ընտրատեղամասերում կիրառվեց նոր հնարք լրացուցիչ ցուցակների ձևով եւ կրկնակի երրակի քվյարկությունների ընթացքում ամբողջ քվյարկության արդյունքները խախանվում են այս կեղտիկը վայել չի անգամ աֆրիկյան երկրներին մենք այն ժողովուրդը չենք որ նոր ենք իջել պատմության տատերաբեմ եւ այսօր պիտի վերանանք մենք հազարավոր տարիներ ունեցել ենք թակավորություն Ունեցել ենք ազնվականություն, ունեցել ենք հաղթանակներ եւ այսօր ենք հաղթելու։ Մեր ժողովուրդը տեսել է տարբեր հերոսներ, քաջնազարներ էլ է տեսել, էլի կտեսնի։ Վերջանալու է այս քաջնազարը։ Չի վերջանա, ուրեմն կհեռացնենք իրան։